Աշխարհը իրավական բարձրամբիոններից պետք է դիվերսանտ ահաբեկիչ ճանաչի Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին։ Բաքուն հենց այս տրամաբանությամբ է հադրութում գերի ընկած հայ զինծառայողներին, հավասարեցնում քարվաճառում հայ երեխա սպանած երկու ադրբեջանցի դիվերսանտներին։ Որ հադրութում անցյալ ամիս անհետացած հայ 62 զինծառայողներն էլ բաքվում են, Ադրբեջանը դեկտեմբերի 19-ին էր ընդունել։ 28-ին արտգործնախարար Բայրամովը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին գրել է, որ խումբը ձերբակալված է։ Բոլորի նկատմամբ քրեական գործ են հարուցել իբր իրենց զինված ուժերի ու քաղաքացիների դեմ ահաբեկչություն կազմակերպելու համար։ Այսինքն իրենք մաքրում են ահաբեկիչներից Արցախի տարածքը, փորձում են այդ կերպ ներկայացնել։ Սա փորձագետներին հիշեցնում է թուրք-ադրբեջանական տարիների ձեռագիրը, հայկական բանակը ամեն գնով ներկայացնել ահաբեկչական, որը իրենց համոզմամբ ռազմական գործողություններ է իրականացնում Ադրբեջանի տարածքում։ Բուն նպատակը ոչ թե այդ 62 ռազմագերիներին դատելն է կամ քրեական պատասխանատվության ենթարկելն է, այլ հիմնական մեխը այստեղ այն է, որ ճանաչել ահաբեկիչներ, աշխարհը ճանաչի ահաբեկիչներ եւ իրենց համար կանաչ լույս վառեն Արցախում հետագա ռազմական գործողություններ իրականացնելու համար։ Սա նշանակում է, որ եթե աշխարհն էլ հայ զինվորին ահաբեկիչ համարի, Ադրբեջանը կարող է մեր դեմ կրակ բացել ու աշխարհին համոզել, թե ինքը ահաբեկչության դեմ է պայքարում։ Զարմանալի չէ, որ հայ 62 զինծառայողին գերեվարելուց հետո Միեդում Բաքուն հայտարարեց, որ խծաբերդում իրականացրել է հակահաբեկչական օպերացիա։ Մենք գործ ունենք այնպիսի գործընկերոջ հետ, որը հերքում եւ բացառում է ակնհայտը, մենք չենք կարող ակնկալել պարտավորությունների բարեխիղճ կատարում։ Իսկ Անտոնիո Գուտերեշին ուղարկած նամակով Բաքուն ներկայացնում է, որ գերեվարված հայ զինծառայողները եղել են Լաչինի շրջանում նոյեմբերի վերջին։ Մինչդեռ այդ ժամանակ տարածքը դեռ Ադրբեջանի վերահսկողության տակ չէր։ Ուրեմն ինչպես ստացվեց, որ խումբը ապօրինի է հատել Ադրբեջանի սահմանը ու համարվում է դիվերսանտ։ Երբ որ արդեն հանձնվել է, այսպես ասենք, Ադրբեջանի վերահսկողությանը, տղաները գերեվարված են եղել։ Եվ այնպես չէ, որ իրենք գտնվել են այդ տարածքում, մի տարածքում, որը որ գտնվել է Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ։ Սա շատ կարևոր նյուանս է, որ մենք պետք է անպայմանորեն առաջ տանենք։ Մեր արտգործնախարարությունը Բայրամովի նամակին արձագանքեց այսօր կեսօրին։ ԱԳՆ-ն գրել է, որ մեր գերիների հանդեպ քրեական գործ հարուցելով կոպտորեն խախտվում է Եռակողմ համաձայնագիրը։ Տարածաշրջանային անվտանգության համար սա նոր մարտահրավեր է։ Աննա Հովանեսյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։